Փնտրում եք վարձով տարած կամ շինություն, Վենի բիզնես կենտրոնը առաջարկում է։ Տրվում է վարձով 7 հարկանի շենք, տարածքը ամբողջությամբ կազմում է 3400 քառակուսի մետր մակերես և 400 քառակուսի մետր հարակից տարածք։ Ունի 400 քառակուսի մետր վերգետնյա և առանձին ստորգետնյա ավտոկայանատեղի։ Մուտքի մոտ կասենյակ նախատեսված անվտանգության աշխատակիցների համար։ Շինությունը ապահովված է ժամանակակից կենտրոնացված ջեռուցման, օդափոխման և հակահրդեհային համակարգերով։ Շենքը ապահովված է բարձր արագությամբ ինտերնետով ամբողջական անվտանգության համակարգերով։ Կառույցում է գտնվում Հայաստանի խոշորագույն բանկային բունկերներից մեկը, որը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի սահմանված բոլոր պահանջներին։ Տարածքը օպտիմալ կերպով բաժանված է գրասենյակների։ Շինությունում կա սերվերային սենյակ, որը համապատասխանում է բոլոր պահանջներին մեծածավալ սերվեր մոնտաժելու համար։ Շենքը գտնվում է փոքր կենտրոնում բիզնես կենտրոնների, ֆինանսական կառույցների, բանկերի, միջազգային կազմակերպությունների և Հանրապետության հրապարակի հարևանությամբ։ Խորենացի 15.1 հասցեում։ Շինությունը կարող է վարձակալվել ամբողջությամբ կամ բաժանվել մասերի և վարձակալվել տարբեր կազմակերպությունների կողմից։